քեչ, երեխաները հո շատ բան չեն ուզում։ Նապաստակ, շունիկ, աղվես, գայլ, փոքրիկ գայլիկ մեծ ատամներով եւ մենք պարտավոր ենք ամեն ինչ անել, որպեսզի երեխաների բոլոր բարի ցանկությունները իրականանան եւ ամենակարևորը ներողություն ամեն ինչ անենք, որպեսզի նրանք անվտանգ լինեն եւ լինենք մենք միշտ նրանց կողքին։ Այո, ապահով երկրում խաղաղ երկնքի տակ էլի հեռուստադիտողներ։ Հայաստանի Հանրապետությունն իսկապես անում է ամեն բան, որ հայ երեխաներն ապրեն խաղաղ երկրում։ Այդ հարցում մեզ օգնում են նաև բազմաթիվ միջազգային կազմակերպություններ եւ նրանցից մեկը, կարծում եմ, գիտեք, ՄԱԿ-ի մանկական զարգացման հիմնադրամն է, UNICEF-ը։ Եվ այսօր սիրով ուզում ենք տաղավարում ողջունել մեր հյուրերին, UNICEF-ի ներկայացուցիչ Տանյա Ռադոչայն է մեր հյուրը։ Hello, good morning։ Եվ թարգմանության հարցում մեզ կօգնի թարգմանիչ Արամ Բայանդուրյանը։ Բարի լույս։ Բարև ձեզ, բարև եք։ Նախ պետք է խնդրենք սկսել զրույցը շնորհավորանքով, որովհետև այսօր շատ կարևոր տոն է եւ մենք ուզում ենք այս հարցազրույցի ընթացքում մեծ ուշադրություն դարձնել, հա, տոնը տոն, փուչիկներ, ժպիտներ, բայց ունենք շատ խնդիրներ, որոնց մասին կարծեմ այսօր հիանալի առիթ է ուշադրություն գրավելու համար։ Սկսենք շնորհավորանքով ու անցնենք նաեւ այլ թեմաներ։ Thank you very much, and I also want to join congratulations to all Armenian children. And let me say that today around 50 countries in the world are celebrating Children's Day, but it is also UN Day dedicated to parents. So congratulations go to all parents because it's about children, but it's also about their parents. Ես էլ եմ ուզում միանալ շնորհավորանքներին Հայաստանի բոլոր երեխաներին ուզում շնորհավորեմ իմ կողմից եւ պետք է ասեմ որ այսօր շատ մեծ թվով երկրներ տոնում են որպես երեխաների օր, բայց պետք է ասեմ որ իրոք միավորված ազգերի կազմակերպությունը այս օրը հատկանշում է որպես ծնողների օր, որոնք պակաս կարեւոր չեն։ You are right. Although today is a day of celebration, it's very important also to remind ourselves of how children are living and what is happening in their everyday life. Are they really reaching their full potential in Armenia and all over the world? Ճիշտ է, այսօր տոնակատարությունների օրը որպես այդպեսին, բայց նաև չպետք է մոռանանք, որ մտածենք երեխաների ինչպես լինելու մասին, թե ինչպես են ապրում եւ ինչպես են կարողանում իրագործել իրենց լիարժեք իրենց պոտենցիալը տվյալները։ And we heard a little bit what children think about children's rights. I must say that children's rights are, as they are defined in the Convention on the Rights of the Child, are actually much more basic. We agreed on certain principles, what should be ensured for every child, and the governments of the world, almost all governments of the world signed up to these principles. These are not complicated principles. These are about survival, education, health, you know, all the things that we think are normal. Եվ պետք է ասեմ, որ քանի որ խոսում ենք երեխաների իրավունքների մասին, պետք է ասեմ այդ իրավունքները միավորված ազգերի կազմակերպության մանկական հիմնադրամի տեսանկյունից բխում են երեխաների իրավունքների կոնվենցիայից, որոնք հիմնարար սկզբունքներն են սա, որը հիմնարար սկզբունքներն են սահմանում երեխաների իրավունքների եւ աշխարհի գրեթե բոլոր երկրները ստորագրել են այդ կոնվենցիան եւ պետք է ասեմ, որ այդ իրավունքները կամ այդ սկզբունքները հիմնական դրույթները վերաբերում են գոյատևմանը, կրթությանը, առողջապահությանը, այդպիսի հիմնարար հարցերին են։ So your question was really about children of Armenia and how children are doing in Armenia, and there are two possible answers to this question. One is it depends, and it depends on where the child is born, in which kind of family the child is born, is the child having disabilities, and is it a boy or a girl. Եվ ասեցիք Հայաստանում երեխաների իրավունքների մասին, դա ունի երկու այսպես կոչված ասպեկտ, երկու տեսանկյունից պատասխան։ Առաջինը այն թե որտեղ է ծնվել երեխան, ինչպիսի միջավայրում, ինչպիսի ընտանիքում, եւ երկրորդը թե արդյոք ունի հաշմանդամություն կամ դժվարություններ թե ոչ։ So if the child is born in a rural area of Armenia, in a poor family and a poorly educated family, that child will not have the same opportunity as the child born in Yerevan in a better educated and better off family. Օրինակ, եթե երեխան ծնվել է գյուղական ինչ-որ համայնքում, աղքատ ընտանիքում, թե ֆինանսապես, թե կրթության տեսանկյունից ոչ լիարժեք ընտանիքում, ավելի մեծ խնդիրներ ունենում, քան այն երեխան, որն ծնվել եւ ապրել է Երևանում։
And it is our job in UNICEF to work with the government to make these opportunities for children as equal as possible. Եվ մենք որպես կազմակերպություն փորձում ենք աշխատել կառավարության հետ, երկրի իշխանությունների հետ, որպեսզի հնարավորինս հավասարություն ապահովենք այդ երկու խմբերի մեջ։ Այստեղից բխում է արդյոք, որ երեխաների խնդիրները լուծելու համար մենք պիտի գնանք ընտանիք եւ աշխատենք ընտանիքի հետ, ոչ թե երեխայի կամ ծնողի հետ, այլ ընտանիքի հետ որպես համակարգ։ Absolutely. If work is not done on the family level and on the community level, the documents themselves and policies and strategies do not change the lives of children. Անշուշտ, եթե ընտանիքի հետ չես աշխատում եւ չես փորձում նրան ճիշտ ուղղության վրա դնել, ցանկացած փաստաթուղթ եւ քաղաքականություն մշակած կառավարության եւ այլնի կողմից անօգուտ է դառնում։ But let me also say what is decided on the level of the government is influencing how much money and efforts will be put into working with families and schools and kindergartens and local communities. Այդուհանդերձ կառավարության որոշումներն ու քաղաքականությունը նույնպես նախանշում են, թե ինչպիսի գումարներ են ծախսվելու երեխաների նախադրոցական, կրթության եւ այլ ուղղություններով։ Դա էլ կարեւոր է։ UNICEF-ի կարգախոսն է բոլոր երեխաների համար, հա, յուրաքանչյուր երեխայի համար, անկախ նրանից երեխան ապրում է Հայաստանում, թե աշխարհի որևէ երկրում, կան հիմնական խնդիրներ, որոնք վերաբերվում են բոլոր երեխաներին, անկախ ազգություն, ռասա, կրոն։ Այսօր ձեր կարծիքով, հա, ինձ հետաքրքիր է ձեր կարծիքը, որոնք են ամենագլխավոր ցավոտ ու խոցելի խնդիրները, որ ունեն աշխարհի բոլոր երեխաները։ Եվ կան ինչ-որ սպეციფიկ խնդիրներ, որոնք ունեն հայ երեխաները։ Well, the world is not very good place for children in general. There are so many countries in the world where children are not surviving to their 5th birthday in big numbers. So, you know, in comparison to those situations, of course, Armenia is doing so much better. Շատ երկրներում աշխարհի երեխաները անգամ 5-րդ իրենց տարեդարձը չեն հասցնում նշել, չեն կարողանում, եւ այդ առումով Հայաստանում իրավիճակը շատ լավ է։ But you know, we are trying to really look at this global situation and how each and every country is progressing through the time. Նայ մենք այս խնդրի մենք գլոբալ տեսանկյունից աշխարհում մեկ տեսնենք թե յուրաքանչյուր երկիր ինչպիսի առաջընթաց է ապահովում տվյալ ժամանակահատվածում։ And every year UNICEF is publishing what we call the State of World's Children report, and we look at the statistics for each and every country in the world and see how those countries are progressing and comparing to others. Եվ ամեն տարի UNICEF-ը փաստորեն աշխարհի երեխաների իրավիճակի վերաբերյալ հաշվետվություն զեկույց են ներկայացնում եւ փորձում ենք վիճակագրական տվյալների միջոցով տեսնել թե յուրաքանչյուր երկրի ինչպիսի առաջընթաց է ապահովում։ So Armenia is doing well, pardon, in some areas. I already mentioned child survival that has been improved greatly since 90s. School enrollment, especially primary school enrollment, is very high, so those are areas where Armenia is doing very well. There are some areas where Armenia is not doing so well. Փաստորեն Հայաստանը, ինչպես նշեցի, բավականին լավ վիճակում է գտնվում, հատկապես երեխաների գոյատևմանը վերաբերող կյանքի հետ կապված 90-ականներից հետո պետք է ասեմ շատ լավ առաջընթաց է ապահովել, նաև շատ լավ դիրքերում է գտնվում դպրոցում ընդգրկվածության տեսանկյունից։ You know that a couple of years ago there was a lot of talk, and that is still relevant, that in Armenia there is a big difference between number of boys and girls being born. And that is where Armenia was actually on the unfavorable side of the world statistics, sharing very high levels of this prenatal sex selection. Եվ գիտեք որ տարիները արդեն խոսվում է աղջիկների եւ տղաների ծնված աղջիկների եւ տղաների հարաբերակցության մասին, եւ պետք է ասեմ այդ առումով Հայաստանը բավականին վատ դիրքերում է գտնվում եւ այն վիճակը Հայաստանի կարելի է համատել բավականին վատ վիճակում գտնվող աշխարհի մյուս երկրների։ Սերով պայմանավորված սղիության ընդհատման մասին։ Իսկ երրորդ տեղում են գտնվում, ցավոք սրտի սա ամոթ է մեզ համար բարձրաձայնել, բայց Սրա լուծումը ո՞րն է հետաքրքիր, որտեղ անընդհատ պայքարում ենք, բայց կարծես թե լույսը չի երևում։ Ինչ պիտի փոխենք, այստեղ պիտի փոխենք, այստեղ պիտի փոխենք, այստեղ պիտի փոխենք, ինչ պիտի անենք։ The most important thing is that solutions are known. We do know what can be done. The question is, do we
really put policies in place that will address and lead to those solutions. Կարևորն այն է, որ լուծումները կան, բոլորին հայտնի են, բայց պետք է այդ լուծումները վերածել քաղաքականության եւ իրագործել այդ քաղաքականությունը. And in this particular issue, we know that Armenia already made progress in the last 3-4 years, so the statistics are improving, but we know that it can be even better. Եվ այս առումով Հայաստանը առաջընթաց է ապահովել անցյալ 3-4 տարիներին, վիճակագրությունը մի քիչ բարելավվել է, բայց դեռևս անելիք կան շուրջ. But it all goes down to the values that the society attributes to boys and girls. So this is a deeper social change and takes time. Եվ բայց այդ բոլորը հիմնված է այն արժեքային համակարգի վրա, արժեքային համակարգի վրա, որը տարածված է հասարակության մեջ, եւ ինչպեսի արժեք է վերագրվում տղաներին ու աղջիկներին, եւ դրա հասցեագրումը, դրա լուծումը ժամանակ է պահանջում։ Արժեքային համակարգի փոփոխություն։ Եվ առաջարկում եմ խոսենք մի միջոցառման մասին, որ մայիսի 31-ին տեղի ունեցավ UNICEF-ի եւ Ընտանիքի ակադեմիա հասարակական կազմակերպության հետ միաժամանակ համատեղ, հա, համատեղ մանկաբույժ ծնող ձեռքի փոքրիկների կողքին, սա իրազեկման ծրագիր էր, որի մասին Մերին ավելի լավ գիտի եւ թող Մերին խոսի այս։ Հեռուստադիտողներին պատմենք շատ կարճ, որ այո, նախագիծը մեկնարկել է դեռ հոկտեմբեր ամսից, արդեն մի քանի ամիս է եւ երեք նաեւ հայտարարեցինք լրագրողների համար, որ այն լինելու է շարունակական մինչեւ տարվա վերջ եւ ընդգրկելու է բոլոր մարզերի մանկաբույժներին։ Տիկին Ռադոչային խնդրենք ներկայացնել հիմնական նպատակը, որովհետեւ այստեղ շատ կարեւոր է մանկաբույժ ծնող ձեռքի հանուն հաղորդակցման նոր հմտություններ ձեռք բերելու, ինչի արդյունքում երեխան շահելու։ Ինչու է կարևոր այս հմտությունները մանկաբույժին փոխանցելը։ I would like to repeat something that we say so often, that the first 3 years of life are setting basis for good life in the future, in health, in nutrition, in early learning, and this is where children live in their families. They interact primarily with their parents and the extended family, and the main advisor to the family is a pediatrician. This is a practice that exists in Armenia for many years, but this practice also needs to change a little bit, because today we have a new generation of parents who are, first of all, accessing information from various sources. They go to internet, they find out all kinds of things, and it's very important that they trust their pediatrician to give them the good advice. And it is also important that pediatricians are not only experts, that they also know how to build this trust and communicate with this new generation of social media parents, because it is true, this is how, young parents are looking for advice, and if they don't trust their pediatrician, they may end up applying wrong advice. So the whole effort was really to build trust and build skills of pediatricians to reach out and communicate with the new generation of parents, especially as we know that most pediatricians are actually members of the older generation. Փաստորեն ուզում կրկնել նորից մենք միշտ ասում ենք դա, որ առաջին 3 տարիներ երեխայի կյանքի բավականին կարևոր են, քանի որ այդ 3 տարին անց է կացվում ընտանիքում, այնտեղ սնունդն են ապահովում, առողջությունն են հոգում եւ նաեւ ինչ որ կրթական կամ հմտություններ է ձեռք բերում երեխան ընտանիքի շրջանում։ Եվ այդ ընթացքում շատ կարևոր է հատկապես այս դարում, որտեղ ընտանիքները կամ ծնողները, այսպես կոչված սոցիալական ցանցերի ծնողներ են կոչվում, ինտերնետային ծնողներ են, նոր սերնդի ծնողները պետք է կարողանան փոխվստահելի հարաբերություն ձևավորել իրենց համապատասխան մանկաբույժների հետ։ Եվ մանկաբույժները պետք է կանան վստահության ձևավորման հմտությունները ձեռք բերել։ Այդ իսկ պատճառով մենք աշխատում ենք այդ ծրագրի վրա։ Շնորհակալ ենք շատ զրույցի համար, շնորհակալ ենք նաև այն աշխատանքի համար, որ անում եք հայ մանուկների համար, տարբեր տարիքային խմբերի համար, ու շատ լավ է, որ հիմնական ծրագրեր իրականացում են Երևանից դուրս բոլոր մարզերի։ Սա անչափ կարևոր է մեր երկրի համար։ Եվ հուսանք, որ ցուցանիշները տարեց տարի ավելի կբարելավեն եւ մենք էլ դրանցով կհպարտանանք։ Every year and we'll come proud of it. We hope too, but we have to really measure and compare, are we doing better, and are the things that we are doing really achieving results. That's my message to all of us, and also to the new government, because if we don't measure, we don't know.
Փաստորեն մենք էլ նույն հույսը ունենք, բայց մենք ավելի փաստորեն չափելով ենք առաջ գնում, փորձում ենք առաջընթացը չափել եւ դա իմ ուղերձն է նոր կառավարության նույնպես, որ մենք փորձել ենք տեսնենք թե որտեղ ենք գտնում եւ ինչպիսի առաջընթացի հնարավորություն ունենք։ Շնորհակալ ենք, Շնորհակալ ենք ձեզ։ Տելերսադիտողներ շարունակում են երաժշտական հոլովակով, որից հետո կարող եք դիտել օրակարգ ինդեքսը, մենք կվերադառնանք օրակարգից հետո։